պատասխան կառավարության որոշման, ինչպես նաև ավական որոշմամբ ավտոկայանատեղի տեղական տուրքը գանձվում է բաց առապես անկանխի գեղանակով և ներգրաված են անկանխի վճարման բոլոր համակարգերը և բոլոր աշխարհում փորձ ցուցող բոլոր համակարգերից անկանխի վճարման հնարավորություն կա այս ավտոկայանատեղի տուրքը վճարել։ Ինչ վերաբերում է անդորագրին, SMS հաղորդագրության միջոցով վճարում կատարելու ժամանակ համապատասխան տրանսպորտային միջոց ուղարկելով համարին համապատասխան ստանում եք պատասխան, որ ձեր վճարում ընդունված է, ինչպես նաև նշված է կայանման ժամկետ, իսկ ինչ վերաբերվում է անդորագրին, ուրեմն բիլայնի բաժանորդները, ինչպես նաև օրանժի բաժանորդները կարող են մոտանալ Իդրամի ցանկացած սպասարկման գրասենյակ վերցնել անդորագիրը, իսկ Վիվասել MTS-ի բաժանորդները կարող են մոտենալ Վիվասել MTS-ի գրասենյակ և այնտեղից Մոբի Դրամի մասնաճյուղներից վերցնել իրենց անդորագիրը վճարման։ Ես տեղ ավելացնելու բան չունեմ, քանի որ ոնց որ տեսնում ենք, եթե ցանկացող կա, որ ստանա այդ անդորագիրը, կարող է ստանալ, ոնց որ ասեց պարոն Արոզինյանը։ Որ Parking City Service-ը ոչ մեկին չի տուգանում, Parking City Service-ի գործառույթը ավարտվում է, երբ նա ներկայացնում է քաղաքապետարանին բավարար ապացույցներ, որ տվյալ տրանսպորտային միջոցը, տվյալ փողոցում, տվյալ հատվածում կայանաց է եղել 5 րոպե և ավել ժամանակահատված և չի ունեցել տուրքի վճար։ Այդտեղ վերջանում է Parking City Service-ի գործառույթը, իսկ տուգանելը և վարչական վարույթ սկսելը և դուժի ենթարկելը իրականացնում է քաղաքապետարանը բացառապես։ Գործառույթները պետք է սկսվեն, եթե չեն սխալվում, հուլիս ամսին, սակայն քանի որ բազմաթիվ հարցեր ծագեցին այս կապակցության, ապա սկզբից հետաձգվեց մեկ ամսով, հետո ևս մեկ ամսով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բավականին մեծ քանակության մեր բնակչության բացակայում է Հայաստանի Հանրապետությունից, և կարիք կար պարզաբանելու այդ գործառույթները, մանրակրկիտ պարզաբանելու գործառույթները։ Նու ես այսօր մտա այդ կայքը, PCS M կայքը, և տեսա, որ բավականին մանրակրկիտ գրածա, ոնց են SMS ուղարկում, ոնց են այդ գումարները վճարում և այլ։ Այստեղ մենք ունեինք և հիմա էլ ուզում եմ ասել, որ դա օրենքով, այն օր, որ ասում էին այդ տուգանքների վերաբերյալ, օրենքով սահմանված վարույթ է, վարչական վարույթ է, առանձին տեսակի վարույթ, որը որ նախատեսված է վարչարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքի, եթե չեմ սխալվում, երկրորդ հոդվացի համաձայն, որ առանձին տեսակի վարույթներ սահմանվում են առանձին օրենքներով, տվյալ դեպքում սահմանված է, ուրեմն այդ տուրքերի մասին, համանքի տուրքերի մասին, համանքային տուրքերի մասին օրենքով, և այդտեղ գործառույթը, ոնց որ ասես պարոն Հարությունյանը, իրանց PCS-ի գործը կայանում է նրանում, որ իրանք փաստում են այդ կայանման ժամանակը, և տուգանում, փաստորեն տուգանքի գործերը ընկած է իրանց վրա, տուգանելու։ Իրանք փաստում են այն հանգամանքը, որ վարորդը, այսինչ մեքենան կայանել է ավելի երկար ժամանակ, և կազմում են արձանագրություն, արձանագրությունը ուղարկում են քաղաքապետարան։ Չէ, պարոն Հովանիսյան, մենք արձանագրություն չենք կազմում ընդհանրապես։ Ուրեմն դուք տալիս եք տվյալներ, արձանագրությունը ով պետք է կազմի։ Քաղաքապետարանը։ Արձանագրությունը կազմում է, ով որ ֆիքսել է խախտումը։ Ոչ։ Բավ, մենք ներկայացնենք։ Մենք երբ եկեք, պարզեք հլե այդ հարցը։ Բավ, ո՞նց է կատարվում։ Մի րոպե ես շարունակեմ, և ամենակարևորը այդ արձանագրությունը պետք է անպայման ստորագրած լինի և կնքվի քաղաքապետի կնիքով և ստորագրությամբ։ Սա է ուրեմն նախատեսված օրենքով։ Համենայն դեպս այն քաղաքապետարանի որոշումով դուք տրամադրում եք արձանագրությունը կամ, ես դե ուզեի այդ քանել հստակ չեմ կարասեմ, բայց արձանագրության համար նյութերը դուք եք տալու։ Այո։ Բավարար ապացույցները մենք ենք ներկայացնում։ Բավարար, բայց պետք է ստորագրի տրատակ, որ այդ արձանագրությունը, ներողություն եմ խնդրում, ուրեմն տեսուչը չի կարա, ես տեսուչի օրինակով եմ վերցում, տեսուչն է, որը որ ասում է, ես տեսա խախտում ու արձանագրեցի, բայց ստեղ ով տեսա ու արձանագրեց, դուք ինչ նյութեր եք ներկայացնում ապացույց փաստ, որ քաղաքապետարան դրա հիման վրա արձանագրություն գրի, դուք ներկայացնում եք այդ փաստ։ Այո։ Նորից եմ կրկնում ու կրկնել եմ,
parking, city, service, քաղաքացուն, ոչ մի այդ ծառայություն չի մատուցում։ Parking, city, service, ծառայությունը մատուցում միայն քաղաքապետարանին։ Ընդհանրապես սա է, էլ հարց ունեք։ Դե ասեք ի՞նչ հարցեր ունեք։ Երևի ներկա չի։ Այդ պահին երբ որ վճարում եք, այդ պահին ձեր անդորագիրը տրամադրում ենք։ Ես անդորագիրը բացեք, տեսեք ի՞նչ է խոսքը։ Էդի անդորագիր չի։ Անդորագիրը վերցնում եք վճարաշվարկային կազմակերպությունից, դա պատասխանը, որ ձեր վճարումը ընդունված է։ Վճարային հաշվարկային տեսեք, որ անդորագիր տրամադրում են, դա փաստ է, կարող եք մոտենալ ցանկացած պահի Իդրամի կամ Մոբիդրամի մասնաճյուղ և վերցնել ձեր վճարման անդորագիրը։ Այո, այո, բացառապես գանձապետարանի հաշվի համարին, քաղաքապետարանի։ Այո։ Ավտոկայանում եւ ոլորտում ձեր ընկերությունը ստեղծվել է սեպտեմբերին, դեկտեմբերին մասնակցում եք եւ հաղթում եք։ Կբացատրեք այդ։ Այո, որ ուշադիր նայեք մրցույթի կարգը, որ ուշադուր նայեք մրցույթի կարգը, կտեսնեք, որ ոչ միայն Parking City Service-ն աղեղ է հաղթող, Parking City Service-ի հետ միասին հաղթող է նաև Locator PB-ն։ Ձեր կայքում ինչի՞ չկա դրա մասին տեղեկություն։ Մեր կայքում պարտադիր չի դրա մասին, մեր կայքում մեր մասով է։ Իսկ մնացած է Locator PB-ին կարող եք դիմել պարզաբանումները ստանալ։ Ներկապային կատարվել է 3 միլիոն դոլարի կարգի ներդրում, մինչև տարեվերջ այդ թիվը կհասնի 5 միլիոն դոլարի, եւ մյուս տարի եւս 5 միլիոն դոլար ներդրում կկատարի Parking City Service PB-ն։ Դուք ապա տեղեկատվություն եք տրամադրում, պայմանագիրը կնքվել է 10 տարի ժամկետով։